İnş kanek sasun inş ka. Ha? Bakhani ur ansela ur ek aper. Haykik bazezeng spasim ay aghpes. O khosalov chempionits ekik. Ha, du lav gides, che or chek karagak. Բայց դուք մինչև այսօր բացի խոսալուց պարոն Մարուկյան ջան, ուզում եմ իմանալ ինչ է կարը։ Ես կլասիկ արձագանք չեմ, ինչ է կարը, քո կլասիկ ծավը տանեմ, ինչ է սա։ Ես արտասահմանի հայ եմ, այստեղի հայ չեմ ես։ Դուք այստեղից չեք։ Արտասահմանի հայ եմ ես։ Տղի հայ չեմ։ Դե անգլերեն ասա, լավ, անգլերեն ասա, քայլ արա մերժի Սերժին։ Անգլերեն։ Էլ կորտան ամփո։ Sure guys. Ah, fine, thank you. We used to rise to you, go by the youth and die to you, you say it. One for it to rise to you, do it. First, when you rise, kill you. Hey, ach, for you, huh? Et Anglere, ne? Ես չեմ կարծում, որ Սաշիկ Սարգսյանը այդ խնդիրը կկարողանա լուծել։ Այսինքն չի վերադարձնի գումարը։ Բայց ինչի՞ պիտի վերադարձնի, Սաշիկ նա կոռուպցիայով ո՞նց պիտի զբաղվեր, որտեղ է աշխատել, որ կոռուպցիայով զբաղվեր։ Բայց եթե չի աշխատել այդքան գումարը, բա որտեղի։ Աշխատել է։ Սերժի քնիկը $200 անաս տրուսի կառնեմ հատ։ Իա, գիտու՞մ։ Չի զբարելա, հենց հիմա կանչից դեդ գադու։ Որնա ասֆալտ անողին։ Ուրա համարը ոնց է։ Հենց հիմա արի էս որ ցախկալան գյուղը արի ճանապարհի վրա դեդա զավակված է։ Հենց հիմա քշե արի ցախ մյուս գյուղը։ Հատը որ ասֆալտ է սանը էս ցենտրալի շոշո։ Որ որ բացած։ Բարև ձեզ։ Հուսամ լավ եք եւ մեր աշխատանքներն էլ համարասում լավ են ընթանում։ Սկզբից մեկ ամիս էինք պլանավորել, հետո ես մեկ ամիս էլ ավելացրեցի։ Որտեղ ուզում եմ, որ բոլորը նայեն։ Մեր ժողովուրդը սիրում է կրկես, ուզում է շինական կրկեսն էլ նայեն և ըստ արժանավորին գնահատեն։ Մի հատ պատմություն եմ ասեմ։ Հայը ոսկե ձկնիկին բռնումա, ձկնիկն ասում է՝ «Ինչ ուզես կանեմ ինձ բաց թող»։ Մենակ քեզ ինչ տամ, քու հարևանին կրկնակի եմ տալու։ Ասում ես մեքենաներ, տներ, ոսկի, ինչ ուզես, կրկնակ եմ տալու։ Մտածում, մտածում, ինչ ասի։ Ասում եմ մի աչքս անի, որ արիվանի։